Մայրաքաղաքում վճարովի ավտոկայանա տեղերի ներդրմանը զուգահեռ վճարումները հնարավորին հարմար ձևով իրականացնելու անհրաժեշտություն առաջացավ։ Թեև գործում էին մի շարք տարբերակներ, այդուհանդերձ վարորդների կողմից կային որոշակի դժգոհություններ, որոնցից մեկն այն էր, թե եթե վարորդը չունի բջջային հեռախոս կարճ հաղորդագրությամբ վճարելու համար ուշտապում է ինչ-որ տեղ, ինչպես է իրականացնելու վճարումը։ Քննարկումներից հետո ելնելով նաև միջազգային փորձից, սպասարկող օպերատորին առաջարկվեց լրացուցիչ ներդրումների արդյունքում ներկրել վճարահաշվարկային ժամանակակից տերմինալներ և տեղադրել ավտոկայանատեղերում։ Օպերատորը համաձայնեց, պայմանագրում կատարվեց փոփոխություններ, ավականով որոշվում սահմանված ուրեմն վճարման ձևերին ավելացավ նաև այդ վճարման ձևը և արդեն իսկ փաստորեն օպերատորը ներկրեց այդ հարմարությունները։ Տերմինալների տեղադրումը սկսվեց փետրվար ամսին կենտրոն վարչական շրջանից։ Այս հարցում որպես գործընկեր կառույց Parking City Service-ի հետ համագործակցում են SPay և EasyPay ընկերությունները։ Առաջին փուլով պետք է ծածկվեն կենտրոն և Արապիր վարչական համայնքների ավտոկայանատեղերի հարակից տարածքների վճարաշվարկային տերմինալների տեղադրման փուլը, որից հետո երկրորդ և երրորդ փուլերով արդեն կտեղադրվեն վճարաշվարկային տերմինալներ նաև այլ վարչական համայնքներում։ Իդեպ այս տերմինալներով կարելի է վճարումներ կատարել նաև կոմունալ կենցաղային, բջջային կապի և այլ ծառայությունների համար ընդ որում առանց միջնորդավճարի։ Տերմինալները տեղադրվում են կամ վճարովի կայանատեղերի մասին վկայող ցուցանակի կողքին, կամ հարակից որևէ հատվածում, սկզբունքը հետևյալն է, չպետք է լինի այնպիսի փողոց, ուր գործի կայանատեղի, սակայն բացակայի տերմինալը։ Մեր առօրյա խնդիրները բավականին շատ են պետհամարանիշների մուտքագրման սխալների հետ կապված, այդ թվում բանկի աշխատողների, ինչու՞ չէ նաև հենց քաղաքացիների կողմից, և այս սարքավորումների տեղադրման շնորհիվ, քանի որ ծրագրային ապահովումը նաև լինելու է քաղաքապետարանի հսկողության տակ, մենք մեխանիզմներ ենք տեղադրելու, որպեսզի մեքենայի պետհամարանիշի սխալը բացառվի, այսինքն տարբեր քանակի հարցումներ իրականացվի մուտքանողին, որպեսզի նման սխալ չունենանք։ Երբեմն մեքենայի պետհամարանիշի սխալ մուտքագրման հետևանքով ծրագիրը նույնականացում չէր կատարում, հետևաբար վճարումը տվյալ անձի կողմից չէր ֆիքսվում, մի բան էլ նույն մարդու անվան դիմաց տուգանք էր առաջանում։ Տերմինալների տեղադրմամբ դրանցից օգտվողների թիվն ըստ հաշվարկների կտրուկ կաճի, իսկ սխալվելու դեպքերի հավանականությունն ու սխալի պարզաբանման հետ կապված քաշքշուկները գրեթե կբացառվեն։ Հիմա կփորձարկենք ավտոկայանատեղի տեղական տուրքի վճարմանը։ Ընտրենք մեկ ժամվա տարբերակը, ստեղ մուտքագրում ենք ավտոմեքենայի պետհամարանիշը և սխում ենք առաջ, որից հետո այս պատուհանը, եթե բերմը նշանակում է, որ վճարված չէ և հնարավոր է վճարում ընդունել, ընտրում ենք քանի ժամվա համար ենք ուզում վճարել և սխում ենք հաստատել։ Այս պատուհանը մուտքագրում ենք գումարը և տվյալ դեպքում մենք 100 դրամի փոխարեն մուտքագրեցինք 500 դրամ և սխում ենք վճարել։ Այստեղ մնացորդային 400 դրամը ինքը բացվում է նոր պատուհան և առաջարկում է վճարել ցանկացած բջջային օպերատորի, որը որ դուք կցանկանաք։ Այս արդեն ավտոկայանատեղի կտրոնն է։ Ենթադրենք, եթե ընտրում ենք B-Line-ը, մուտքագրում ենք համարը։ Եվ վճարում ենք։ Նման վճարահաշվարկային համակարգեր առաջիկա 3 ամիսների ընթացքում կտեղադրվեն վճարովի կայանատեղեր ունեցող բոլոր փողոցներում։